Այսօր դեկտեմբերի 1-ն է, ձիայի միջազգային օրը, եւ ես փորձեմ ներկայացնել ձիայի մասին մի քանի տեղեկություններ, սակայն մի քիչ ուրիշ կողմից, այսինքն այն կողմից, որ ընդունված չի այդքան մանրամասն քննարկել Հայաստանում։ Ձիահը դա միավ վարակի վերջնական փուլն է, եւ ինչա իրենց ներկայացնում։ Ներկայացնում է մի հիվանդություն, որը շատ հաճախ փոխանցվում է սեռական ճանապարհով։ Այսինքն կարելի է ասել, որ դա սեռավարակներից մեկն է։ Գաղափար, որը ամբողջ աշխարհում ընդունված է, հատկապես 2006 թվականին Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից առաջարկվեց մի փաստաթուղթ, որի առաջին նախադասություններից մեկը հենց այդպես էլ հնչում էր. ձիահը կամ միավ վարակը, ավելի ճիշտ, սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդություն է։ Հաշվի առնելով որոշ ստատիստիկ տվյալներ, հատկապես այն հանգամանքը, որ Հայաստանում սկսել է գերակշռել միավ վարակի փոխանցումը սեռական ճանապարհով հետռոսեքսուալ կապի հետևանքով, այս թեմայի մասին խոսելը ել ավելի կարևորում է։ Ինչն է այստեղ կարևոր։ Միավի փոխանցումը, միավ վարակի փոխանցումը սեռական ճանապարհով ունի ինչ-որ կոմպոնենտներ, այսպես ասած։ Միավ վարակ ունեցող մարդուց առողջ մարդուն միավի փոխանցումը անպաշտպան սեռական հարաբերության միջոցով իհարկե հնարավոր է եւ կազմում է ինչ-որ տոկոս, որը պետք չի բարձրաձայն ասել այդ թվի մասին, համենայնդեպս ինչ-որ մի թիվ կա։ Մենք ստեղ նշեցինք, որ հիվանդ մարդուց առողջ մարդուն փոխանցել է։ Բայց եկեք վերցնենք մի տարբերակ, երբ այդ մարդը բացի միավ վարակից ունի նաև այլ սեռավարակ։ Ինչի վերցնենք այդ հանգամանքը, այդ դեպքը վերցնենք, որովհետև միավը լինելով սեռավարակ, այսինքն շատ հաճախ կարա ուղեկցվի այլ սեռավարակների հետ, լինի այլ սեռավարակների հետ միասին։ Փաստորեն ստացվում է մի դեպք, երբ որ հիվանդ մարդը, միավով հիվանդ մարդը կարա ունենա նաև այլ սեռավարակ եւ ունենա սեռական հարաբերություն, անպաշտպան սեռական հարաբերություն լրիվ առողջ մարդու հետ։ Բազմաթիվ հետազոտություններ գոյություն ունեն հենց այս հարցի շուրջ, որոնք ցույց է տալիս շատ հետաքրքիր մի օրինաչափություն։ Այլ հիվանդությունների առկայության դեպքում միավի փոխանցումը սեռական ճանապարհով տասնյակ, հարյուրավոր, երբեմն նաև հազարավոր անգամներ ավելի շատանում է, ավելի բարձրանում է, քան պարզապես միավի փոխանցումը առողջ մարդուն։ Այս հանգամանքը իհարկե չի կարելի չընդունել, սա մի կողմից։ Մյուս կողմից սեռական ճանապարհով փոխանցվող հիվանդությունների կանխարգելումը ունի բազմաթիվ նույն կոմպոնենտներ, ինչ որ միավ վարակի կանխարգելումն է։ Այսինքն ամբողջ աշխարհում բժշկագիտությունը տարբեր ձևերով, օրինակ Ռուսաստանի Դաշնությունում օրենքի ձևով ամրագրել է այն փաստը, որ սեռավարակների կանխարգելումը միավի կանխարգելման կարևորագույն որոշ դեպքերում նաև նշվում է, չեմ կարծում որ ճիշտ, բայց նշվում է, որ միակ ուղղությունն է։ Ինչի, որովհետև մենք արդեն հասել ենք այն աստիճանի, որ բոլորը գիտեն միավի մասին, այսինքն գիտելիքներ կան, պահպանակի հասանելիությունը շատ տեղերում բավականին բարձր է, բայց մի կոմպոնենտ մոռացել ենք եւ այդ կոմպոնենտի հետ չենք աշխատում։ Սեռավարակների կանխարգելումն է։ Հենց միավը կանխարգելու տեսանկյունից։ Մենք աշխատում ենք սեռավարակների ռեպրոդուկտիվ առողջության տեսանկյունից, մենք աշխատում ենք սեռավարակների հետ ռիսկային վարքագիծ ունեցող անձանց տեսանկյունից, բայց չգիտես ինչի մոռացել ենք, որ միավը կանխարգելելու համար անհրաժեշտ է լուրջ աշխատանք տանել սեռավարակների հետ միասին։ Սա երկրորդ տարբերակը եւ երրորդը, որը շատ կարեւորելի կոմպոնենտ է։ Մենք շատ հաճախ շատ ենք սիրում խոսել ռիսկային վարքագիծ ունեցող անձանց մասին կամ ռիսկային անձանց մասին, այսինքն մարդիկ, որոնց մոտ սեռավարակ, այդ թվում նաև միավ, չեմ ուզում առանձնացնել, ունենալու շանսը մի քիչ ավելի բարձր է, քան սովորական պոպուլյացիայում։ Այսինքն այն մարդկանց մոտ, որոնք այդ խմբի մեջ չեն մտնում։ Որոնք են այդ ռիսկային վարքագիծ ունեցող անձինք։ Շատերը ինձ թվում է գիտեն, դրանց մեջ կմտնեն մարմնավաճառներ, դրանց մեջ կմտնեն ավելի գեղեցիկ անվանում են նրանց ԿՍԱ, կոմերցիոն սեքսի աշխատակիցներ։ Այդ խմբի մեջ կմտնեն մարդիկ, որոնք օգտագործում են թմրանյութեր ներերակային եւ ընդհանրապես թմրանյութեր։ Այդ խմբի մեջ կմտնեն նաեւ տղամարդիկ, ովքեր ունենում են սեռական հարաբերություն տղամարդկանց հետ, ՏՍՏ խումբը։ Այդ խմբի մեջ մտնում է նաեւ երիտասարդությունը մի քանի պատճառներով։ Այդ խմբի մեջ մտնում է նաև այսպես կոչված պրոմիսկուիտետի խումբը, այսինքն մարդիկ, որոնք նախընտրում են ունենալ բազմաթիվ անկանոն սեռական հարաբերություններ, բայց դրա դիմաց ոչ գումար են վերցնում, ոչ ինչ-որ փոխհատուցում է տեղի ունենում, այսինքն նրանք չեն մտնում կոմերցիոն սեքսի աշխատակիցների մեջ, դա առանձին մի խումբ է։ Եվ շատ կարևոր մի բան, մենք մեզ միշտ առանձնացնում ենք այդ խմբից, այսինքն մենք այդ խմբին չենք պատկանում եւ վերաբերմունքը այդ խմբի նկատմամբ շատ sense անջատված, իրանք վատն են, sense պիտակա կպցրած ու վերջ։ Ես չեմ ուզում քննարկեմ հարցի բարոյական կողմը, դա ինձ չի հետաքրքրում որպես բժիշկ, բայց
ուզում եմ հիշեցնեմ բոլորին, որ կան բազմաթիվ հետազոտություններ, որոնք ցույց են տվել, որ բացի այդ ռիսկի խմբից ու մենք ես խմբից, որը չի մտնում դրա մեջ, կա նաև շատ գեղեցիկ մի խումբ, որը կոչվում է միջանկյալ խումբ, մարդիկ, որոնք շփում ունեն եւ մեր հետ, եւ իրանց հետ, կամ եւ իրանց հետ, եւ մեր հետ։ Այսինքն մենք նենց առանձնացված չենք իրանցից, հա։ Այս երեքի մասին, որ հիշում ենք, երեք գաղափարների մասին, որ հիշում ենք, կարանք սենց ընդհանրացնենք ու մի քանի եզրակացություններ անենք։ Երբեք սեռավարակների նկատմամբ չվերաբերվենք նենց, որ դա մեր մոտ չի կարա լինի։ Մենք բոլորս գտնվում ենք բոլորս ցանկացած մարդ սեռավարակի նկատմամբ ցուցաբերում է ռիսկային վարքագիծ։ Ու իհարկե ծնվելուց հետո չէ, տենց սեռահասունացումից սկսած, բայց ցանկացածի մոտ շանսը կա, երբեք դա չենք բացառում։ Մեկ, երկրորդը, ասացինք, որ միավը սեռավարակներից մեկն է, ինչի եմ սա շեշտում, որովհետև չգիտես ինչի միավի նկատմամբ կա sense լուրջ վախ, հա, պարզ է, դա անբուժելի հիվանդություն է, հիվանդություն, որը բերում է մահվան, բայց հիվանդություն, որը բերում է մահվան, ճիշտ բուժելու եւ ճիշտ մոտենալու դեպքում 30-40 տարի հետո։ Այսինքն, հա, իսկ սեռավարակները դա վատ բան են, սեռավարակ ունեցողը պարտադիր պետքա ինչ որ վատաբանվի, պետքա դա ինչ որ անպայման իր մասին վատ բաներ պետքա խոսենք, այսինքն դա մարդը, որը կարեկցանքի արժանի չի, կամ իրան ընդհանրապես բուժել պետք չի, թող մնա տենց ինքը մեռնի։ Միավը դա սեռավարակ է եւ որպես ոնց որ միավն էլ այնպես էլ ցանկացած այլ սեռավարակ, այսինքն սեռավարակ ունեցող մարդ, ինքը կարիք ունի բուժման, ինքը կարիք ունի ճիշտ մոտեցման, չգիտեմ կարեկցանք բառը ճիշտ է օգտագործել թե չէ, բայց ամեն դեպքում ունի ինչ որ դրական մոտեցման կարիք։ Որտեղ սովորական հիվանդություն, սրտամկան ինֆարկտ, ստամոքսի խոց, սեռավարակ, իրենց չեն տարբերվում։ Եվ երրորդը, որի վրա ուզում եմ շատ մեծ ուշադրություն դարձնեմ, միավը լինելով սեռավարակ, միավը լինելով հիվանդություն, որի փոխանցմանը, սեռական ճանապարհով փոխանցմանը արդեն ամբողջ աշխարհում ապացուցված նպաստում են սեռավարակները, չի կարելի առանձնացնել մեկը մյուսից եւ միավին պետքա վերաբերվել որպես սեռական ճանապարհով որպես փոխանցվող հիվանդություն եւ կանխարգելել նույն ձևով ոնց որ սեռավարակները։ Այսինքն երբեք այս երկու երևույթները իրարից չառանձնացնել, երբեք չմտածել, որ միավը իմ մոտ չի կարա լինի, որտեվ ես ճիշտ վարքագիծ ունեմ, ես բարոյական մարդ եմ եւ այլն։ Երբեք դա մեզ երբեք չի պաշտպանի։ Գոյություն են մշակված սխեմաներ, որոնք մեզ պաշտպանում են միավ վարակից եւ դրա մասին բազմաթիվ անգամներ խոսել են եւ կարիք չկա ես դրա մասին խոսեմ հիշեցնեմ։ Բայց երբեք չմոռանանք, որ միավ սեռավարակներ մեկ ընդհանուր խումբ է։ Դա համար չառանձնացնենք սեռավարակները միավից եւ ինչպես անում է ամբողջ աշխարհը, կանխարգելենք սեռավարակները, բուժենք սեռավարակները, առավել եւս եթե դրանք բուժելի սեռավարակներ, այսինքն մենք բժիշկներս ունենք գործ անելու այդ ուղղությամբ։ Բուժենք սեռավարակները, վերացնենք այդ սեռավարակները եւ թույլ չտանք, որպեսզի նրանք նպաստեն միավի փոխանցմանը։